Մենք քաղաքացիներից ստանում ենք ահագին բողոքներ, որ միջհամայնքային ճանապարհները, հատկապես այս սեզոնին, անձրևից հետո բավական վատ վիճակում են, իրենց մեքենաներն են վիճակվում, սա է որակը, և TRIPP-ի իրագործման դեպքում արդյոք ճանապարհաշինական ամբողջ բլոկը գլխի նախարարության պատասխանատվության ներքո է լինելու և ինչպիսի ռիսկեր եք առանձնացրել այս առումով։ Նաև Հայաստանը խոշոր ենթակառուցվածքային նախագծերում հաճախ ներգրավում է տասնամյակներով, օրինակ, հյուսիս-հարավը նկատի ունեմ, այս փորձը հաշվի առնելով ինչպես եք պատկերացնում Հայաստանի ներգրավվածության արդյունավետությունը TRIPP-ի մասով։ Շատ լավ, TRIPP-ի հետ կապված արդեն հարցին պատասխանեցի, պատասխանին ավելացնելու բան չունեմ։ Ճանապարհների հետ կապված մենք ռիսկեր չենք տեսնում այդ նախագծի իրականացման համար, և եթե նույնիսկ որոշակի ռիսկեր լինեն, դրանք կառավարելի ռիսկեր կլինեն, այս պահին ռիսկեր չկան։ Ինչ վերաբերում է ճանապարհներին, ապա պիտի ասեմ, որ 2018 թվականի ընթացքում, 18 թվականից սկսած մինչև այս պահը մենք շուրջ 5000 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել, վերակառուցել Հայաստանի Հանրապետությունում, և այդ ճանապարհների որակական ցուցանիշները բավարար են մեզ համար։ Մասնավորապես արդեն նաև պետական լաբորատորիայի, ուրեմն, գործուն մասնակցությամբ այդ որակական ցուցանիշները բարելավվել են և դեռ կշարունակեն բարելավել։ Քաղաքացիների դժգոհությունը, կարծում եմ, կապված է չկառուցված ճանապարհների մասով, որտեղ Հայաստանի Հանրապետության ճանապարհային ցանցը շատ ավելի երկար է, քան իմ նշած 5000 կիլոմետրը, բայց ուրախությամբ կուզեմ արձանագրել, որ մենք և պետական համաֆինանսավորման ծրագրով, և պետբյուջեի միջոցներով ենք աշխատանքներ իրականացնում ճանապարհներին, և հույս ունեմ և վստահ եմ, որ Հայաստանի քաղաքացիների համար այդ փոփոխությունները ակնհայտ են, ակնառու են, հաճելի են, և իրենք մի պահ արդեն սովորել են այդ փոփոխություններին, ինչը դրական է։